Կարեն Համբարձումյան։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, ես նույն կարծիքին եմ և անհավասար պայմաններ են ստեղծվում օնլայն տիրույթում և բետ շոփերի միջև և օնլայն տիրույթի և բետ շոփերի միջև և հարցս այսպիսին է, ինչու վերջնականապես մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, խաղացողներին չենք ազատում վերջնական այդ չարիքից, թե կլինի օնլայն տիրույթում, թե բետ շոփերի մասով, ինչ մեխանիզմներ թեկուզ գործադրենք, որպեսզի ազատենք մեր հայրենակիցներին այս արատավոր երևույթից։ Եվ լավ, կարձագանք եմ, շնորհակալություն։ Սովորեցնենք, գայթակղությունը կչացնենք։ Ինչ վերաբերում է այդ անհավասարության մասին, ես վերջերս շատ է խոսվում, բայց այդտեղ չի դիմանում այդ ասածը ամենաթեթև քննադատությանը։ Շուկայում գործում են 4 կազմակերպություն, ու 4-ն էլ գործում են տարբեր մարտավարության մեջ։ 4-ն էլ ինտերնետ տարածքում հնարավորություն ունեն, օնլայն տարածքում, մեկը մի քիչ շատ է ներգրաված, մեկը մի քիչ քիչ, մեկը զբաղվում է ապարատներ տեղադրելով գազալցականում, մեկը զբաղվում է IT ոլորտը զարգացնելով, մյուսը միևնույն ժամանակ IT ոլորտը զարգացնելով զարգացնում է իր գրասենյակները։ Այսինքն, եթե մենք խոսում ենք օնլայնի մասին, ես ամենևին դեմ չեմ օնլայնը սահմանափակելու, բայց օնլայն սահմանափակելու ես նոր ասացի մի քանի ռիսկ։ Առաջինը, մենք դա 100%-ով չենք կարողանալու անենք, որտեղ դրա նախադեպը չկա, միշտ լինելու են տոր համակարգ, օրինակ կոչվող տոր համակարգ, որոնք բացելու են, և մենք այդ պարագայում վտանգ ունենք գումարները դուրս ուղարկելու։ Իսկ ես վստահ եմ, դուք չեք ուզում, չէ՞, որ հայաստանցիները իրենց գումարները ուղարկեն դուրս։ Արձագանքեք։ Արձագանքեք։ Շնորհակալություն, իհարկե չեմ ուզում, բայց կարծում եմ բավականաչափ խաղացողների թիվը կկրճատվի դրսի մակարդակով, եթե դուրս պետք է ուղարկեն, և այն վիճակը չի լինի, ինչ որ ունենք այսօր մեր երկրում, մեր քաղաքացիների հետ կապված խնդիրները, մեկը տուննա ծախը, մեկը գոմու մեղած ապրանքնա ծախը, և այլն, և այլն։ Իսկ հնարավոր չէ, պարոն Սիմոնյան, հարկերը այնքան բարձրացնել, հա, հարկային մասով, հարկերը այնքան բարձրացնել, այն օրը նույնիսկ այդ մասով մենք քննարկում ենք ունեցել պարոն Ուլիխանյանի հետ, որպեսզի նաև պետությունը բավականաչափ օգուտ ունենա այս իրավիճակում գոնե, էլի պետությունը բավականաչափ օգուտ ունենա, ավելի նպաստավոր տեղեր ուղղի այդ գումարները։ Տեսեք, հարկերը բարձրացնելը նույն տրամաբանության մեջ է, ինչ-որ խեղտես, այսինքն ավելի հեշտ կլինի, մենք դնենք ընդհանրապես փագենք, բայց այդ պարագայում մենք ունենում ենք մի իրավիճակ, երբ որ դու չես կարա, չէ, փակես դրսում գործող կազմակերպությունը, ու վատենա, որ չես է կարողանում իրա կայքնել վերջնականորեն փակես, այսինքն մենք նորից հանգում ենք այն իրավիճակին, որ դու փողը նորից դուրս ես ուղարկում։ Տեսեք, հասարակ օրինակ Մալտայում, որպեսզի նման կազմակերպություն գրանցես, պետք է ընդամենը 50,000 եվրո, Հայաստանում դա 1 միլիոն դոլարին հասնող գումար է։ Կազմակերպությունը, որին որ դու հարկերը բարձացեցիր, ընդհանուր առմամբ կփակի, կգրանցի սերվերը, կդնի Մալտայում, 50,000 եվրո կվճարի, իրանք փողի խնդիր չունեն, կվճարի և կոմ բանով կաշխատի, ուստի այդ պարագայում ես նորից եմ ուզում առադառնալ օնլայնին։ Այո, օնլայնը ամբողջ աշխարհը տիրում է, մենք նույնիսկ մեր աշխատավարձներն ենք օնլայնով ստանում, բայց այնուամենայնիվ այդտեղ մենք պետք է շատ զգուշ լինենք, որտեվ, չգիտեմ, Սուխոյ զակոն օրինակ բերեմ, խմիչքի հետ կապված, հենց արգելում է սև շուկայի հայտնվում, որտեղ մարդը խաղալու է, մեր նախարարը նաև ասում էր, որ մարդիկ իրա ճանջի այս կողմ կամ այն կողմ թռնելու վրա են նույնիսկ խաղադրույք անում, ուստի պետք է աչքի տեղը ունքը չհանենք։